Ուրեմն արդեն մոտավորապես 3 ժամ է, 3 ժամ շուտով կլրանա ինչ ոստիկանության բաժանմունքում ենք, բերման ենթարկելուց բնականաբար բացատրություններ չեն տվել, այլ բռնի կերպով բոլորը տեսան, թե ինչպես մեզ բերման ենթարկեցին, առանց որևիցե բացատրություն տալու, այնուհետև այստեղ մեզ առաջադրեցին 102-րդ հոդվածը, ոստիկանների օրինական պահանջին չենթարկվելու հետ կապված, ինչի հետ բնականաբար համաձայն չենք, որովհետև ոստիկանները նախ պահանջ չեն ներկայացրել, և երկրորդը խախտելով մեր իրավունքները բռնի կերպով մեզ բերման են ենթարկել, կարծես թե 37 թվի ռեպրեսիաներն են և քաղաքական ընդդիմադիր դաշտը անընդհատ իշխանությունների կողմից բռնաճնշումների է ենթարկվում, արդեն տեղեկացանք, որ ազգային ժողովի բարձր ամբիոնից հենց ինքը Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ հայտարարեց, որ շուտով մի քանիսի բերանը այնպես են ծեփելու, մոտավորապես այդ խոսքերով ոստիկանությունը այնպես է ծեփելու, որ նրանց ձայնը լսելի չի դառնալու այլևս, ինչ է սա, եթե ոչ ռեպրեսիաներ, ինչ է սա, եթե ոչ բռնաճնշումներ, ինչ է սա, եթե ոչ բռնապետական ապօրինի գործընթացներ։ Եվ ֆիքսենք այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանը հայրենի ոստիկանությանը, այն ոստիկանությանը, որը պետք է ծառայի պետությանը և ժողովրդին, լծակ է օգտագործում ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչներին ճնշելու համար։ Եվ որոնք էին այդ պահանջները, որոնց մասին նշվել է, որ չեք կատարել ոստիկանների կողմից հնչեցված պահանջներին։ Ես պահանջ չեմ լսել ոստիկանության կողմից, ընկերներս նույնպես պահանջ չեն լսել ոստիկանության կողմից, մեզ անձնապես պահանջ չի ներկայացվել ոստիկանության կողմից, և ես այդ հարցին թերևս ձեր չեմ կարող պատասխանել։ Չէ, որոնց հղում են արել արդեն ոստիկանությունում, որ պահանջներին է ենթարկվել, որոնք վերաբերել, որոնք դուք չեք լսել։ Ոստիկանությունում չեն մանրամասնել այդ փաստը նույնպես, մեր հարցերին չէին պատասխանում լիարժեք և բովանդակալից կերպով, երևի իրենք էլ չէին տիրապետում իրավիճակին, թե ինչու ենք հայտնվել, միայն գիտեին, որ Արաբկիրի ոստիկանության բաժանմունքի մոտ հավաքվել ենք և դրա համար բերման ենք ենթարկել, մանրամասները իրենք էլ չէին տիրապետում, որպեսզի մեզ բովանդակալից պատասխաններ տային, թե ինչու ենք մենք հայտնվել այստեղ։ Ամեն դեպքում ինչ-որ շարժառիթներ, նպատակներ տեսնում եք ձեզ այստեղ բերման ենթարկելու հետ կապված։ Այո, իհարկե, այստեղ մեզ բերման են ենթարկել, հերթական անգամ ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչներին ճնշում են, լրացնում են հայ մարդու ձայնը, հպարտ քաղաքացու ձայնը, այսօր լրացնում են, ոտնահարում են հպարտ քաղաքացու իրավունքները և ամեն կերպ փորձում են մեզ լրացնել, ինչը անհնարին է և չի լինելու, մենք չենք լրելու, ընդդիմախոսները չեն լրելու և ոչ ոստիկան և ոչ ազգային անվտանգության ծառայությունը չի կարող մեզ լրացնել, որովհետև մենք որևիցե ապօրինություններ ի տարբերություն իշխանությունների թույլ չենք տալիս։ Քանի հոգով էիք այստեղ այս բաժանմունքում։ Այս բաժանմունքում 4 հոգով էինք, մնացած մեր գործընկերները, մեր գաղափարակիցները գտնվում են այլ բաժանմունքներում ոստիկանության, շուտով երևի թե նրանց էլ ազատ կարձակեն, որտեղ 3 ժամը լրանում է։ Այսօր կառավարությունում որոշում կայացվեց արտակարգ դրության ժամկետը երկարացնել, ինչ է կարծում, սա հիմնականում ինչ նպատակ ունի, միակ նպատակը այն է, որ չլինեն քաղաքացիական ցույցեր, որ մարդիկ չկարողանան բողոքի ակցիաներ իրականացնել, թե այլ նպատակներ կարող են լինել։ Նպատակները բազմազան են, բայց հիմնական նպատակը Նիկոլ Փաշինյանը հասկանալով, որ իր վարկը գահավիժում է օրորի և հանրության աջակցությունը այլևս չունի, փորձում է այս կերպ երկարաձգել իր իսկ իշխանությունը։ Ամեն դեպքում դուք շարունակել եք բողոքի ակցիաներ իրականացնել, որովհետև այսօր էլի ազգային ժողովում նախկին ՄԻՏ ներկայացուցիչներն էին բողոքի ակցիա իրականացնում, դուք շարունակելու եք, թե այս որոշումը կխանգարի ձեզ։ Ուրեմ, որոշումը համարում եմ անօրինական, ակցիաները իրականացնելու ենք օրենքի սահմաններում և բնականաբար էլի եմ կրկնում, մեզ ճնշել չի լինելու։ Սա ևս մեկ ապացույցա, որ մենք միջևերջ գնալու ենք ու մենք հասնելու ենք այն բանին, որ Հայաստանի Հանրապետությունում իրապես գործի օրենքը և իշխանությունը այլևս իր ձեռքի մարիոնետներ չսարքի ոչ ազգային անվտանգության ծառայությանը, ոչ ոստիկանությանը։